Լինում է, չի լինում, մի միջին վիճակագրական հայ մարդ է լինում։ Նա աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման ձգտում էր բարեկեցիկ կյանքի, հետևում էր կյանքի զարգացումներին, ուզում էր հասցնել նրա հետևից, բայց ստացվում էր այնպես, որ անդադ պարտք էր փակում։ Դա նախ պայմանավորված էր սոցիալական վիճակով, պարտքը օգնում էր մի կերպ ծայրը ծայրին հասցնել։ Ցավում եմ, որ աշխատում ենք եւ գումար չենք ստանում, ոչ մի բանի չել բավականացնում։ Պարտքերով պարտքը վերստում ենք, փակում ենք անդադ պարտքերի մեջ։ Ավանդաբար պարտք վերցնելը դիտվում էր որպես բացասական երևույթ։ Պարտատիրոջ ու պարտապանի մասին բազմաթիվ զրույցներ ու հեքիաթներ կային, որոնք սովորեցնում էին, թե ինչքան անառողջ հարաբերություններ են դրանք։ Կար նաև հսկայական գրականություն, որը վերածնում էր բարոյական պարտքը, այսինքն պարտքը ծնողների, զավակների եւ հայրենիքի առջև։ Դու քարեղեն իմ առեղծված, իմ քարեղեն ճակատագիր, քո քարեղեն տարապանքին որդու գորով ու գութ եմ պարտք։ Բայց մեր հերոսի ժամանակն այնքան առաջադեմ էր, որ պարտքով փող տալն ու դրանով գումար աշխատելը բարեփոխվում էին ավելի գեղեցիկ բարերով, օրինակ վարկավորմամբ։ Գեղեցիկ գովազդը փոխեց մտածողությունը, վարկ ունենալը դարձավ առաջադեմ ու գործունյա լինելու հոմանիշ։ Նույնիսկ առաջին հայացքից ապահովված մարդիկ գրեթե հպարտությամբ էին պատմում իրենց վարկերի մասին։ Կարող եք գալ, տեսնեք, թե այդ միլիոնները, որ դուք ասում եք, այդ միլիոնների մեջ քանի միլիոննա վարկով, բանկային եւ այլն, հա, կարող եք գալ ինքներդ տեսնել, ու եթե ինչ որ մի բանկը գտնեք, ես պատրաստ եմ ձեր խմբագրությանը նվիրել ամբողջ մնացած գումարը։ Վարկավորման հանրայնացումն ի վերջո հանգեցրել էր նրան, որ մեր հերոսը ձգտում էր ոչ թե աշխատելուն, ապա վայելելուն, այլ հակառակը, փորձում էր սկզբում վայելել, հետո աշխատել։ Իսկ այս պարողական հոգեբանությունը հանգեցնում էր ողբերգությունների, օրինակ առանց կարդալու պայմանագիր ստորագրելը մի իսկական չարիք էր դարձել։ Ունեցել են երաշխավորության հետ կապված խնդիր, որ մարդիկ կանգնել են երաշխավոր, չիմանալով դրա լրջությունը, մտածելով, որ իրանք ուղղակի վկայություն են տալիս այդ վարկի վերցնելուն, բայց հետակայում պարզվել է, որ իրանք երաշխավոր են և իրանք պետք է համապարտ պատասխանատվություն կրեն այդ վերցրած վարկի դիմաց։ Մյուս կողմից մեր հերոսը տուժում էր նաև նրանից, որ պարտքով փոխտվողները հիմնականում արտոնյալ իրավիճակում էին գտնվում։ Այն, ինչ արգելվում էր բոլորին, թույլատրելի էր պարտքով փոխտվողներին, ասենք տարադրամով հաշվարկները։ Եթե Հայաստանում ենք ապրում այսօր, մեր հայկական դրամը, դուք չես ընդ դոլարով փոխտալը։ Աղբեր ջան, դրամ դու դրամ էլ բերեմ քեզ մուծեմ։ Դրամով չեն տալու։ Չէ, իրանք չգիտեն ինչ են անում։ Դոլարի կուրս ցածր դոլարով տալու են, ես այն թանկացար։ Հələ միջև է, ես ինչքան։ Այնպես ինչպես մեր հերոսն էր պլանավորում իր իբր վայելքները, իսկ իրականում կախվածությունը նույնքեր գործում էր նաև պետությունը, իր գործունեության հիմքում դնելով ոչ թե ստեղծումը, այլ սպառումը։ Ընդ որում, եթե մեր հերոսը որոշակի թեկուզ երևակայական հաշվարկներ ուներ, թե ինչպես է վերադարձնելու իր պարտքերը, պետությունն ավելի հանգիստ էր, վերցնում էր այնքան վարկ, որքան տալիս էին, հույսը դնելով հաջորդ ծերունների կենսունակության վրա։ Երկրի ամբողջ ջանքը պետք է ուված լինի նրան, որ այդ պարտքը չլինի նշանակալի այնքան, որ սկսի այն դուրս մղել, օրինակ, այլ ծախսեր, որ սկսի օգնելու, նպաստելու փոխարեն խոչընդոտել այլ ծախսերի, այլ ծրագրերի ֆինանսավորմանը։ Սա է դրամաբանությունը։ Վարկերի տեսակները գնալով ավելի բազմազան ու խայտաբղետ էին դառնում։ Զանազան անկարևոր, բայց գերթանկարժեք մանր-մունր իրերից մինչև հագուստ, կրթության ու բիզնեսի ֆինանսավորումից մինչև տանվերանորոգում։ Կային նույնիսկ հատուկ վարկեր նախորդ վարկերը փակելու համար։ Մնում է, որ վարկերը վարկավորելու սուբսիդավորման վարկեր նախատեսեն, հողարկավորության արարողության վարկեր սահմանեն եւ առհասարակ այս քաղաքականությունը վարելով պետք է նաեւ արտագաղթի վարկեր սահմանեք։ Արդյունքում ստացվում էր այնպես, որ այն հասարակությունը, որն ի սկզբանե շատ վատ էր վերաբերվում անընդհատ պարտք վերցնողներին, ի վերջո թաղվել էր ներքին ու արտաքին զանազան պարտքերի մեջ։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյան։